Ֆորումը մեզ համար հաջորդ քայլն է ընդլայնելու մեր գործակցությունը եւ միացնելու դարբեր հոսանքները, որ արդեն մենք ստեղծել ենք եւ ուրիշների հետ, գործակիցների հետ օգտագործում ենք, որ Հայաստանը հարաճանա եւ զարգանա։ Ուրեմն լա մարտահրավերական ոլորտում կամ գործության ոլորտում կամ ասենք տեխնոլոգիայի եւ այսօր լսեցինք բլոկչեյնի մասին, զանազան միջոցներով կուզենք Հայաստանը եւ աշխարհի փորձառությունը գաբել իրարու հետ, որտեվ աշխարհը ունի նյութեր, որ կարող է օգտագործել եւ սորվել Հայաստանից եւ հակառակը արդեն։ Ուրեմն այդ տեսակետով ֆորումը ֆորումի արդյունքը անսպասելի է, որտեվ անակնկալելի է իմ կարծիքով, որովհետեւ գախում ունի ով է մասնակցելու եւ ինչ խոսակցություններ կլինեն, ինչ նոր քաղաքականներ կծնվեն։ Այսինքն բլոկչեյնը մեկ նոր ուղղություն է, մենք արդեն ինչպես ասեցի իմ խոսքի մեջ, artificial intelligence եւ blockchain-ը ես կսեբեմ երկու նոր ջուղեր, նոր այսինքն ծրագրեր, որով Հայաստանը կգնա հարաճանալ եւ փախտադա բարշոր ավելի հաջողակ դառնա, քան թե բարձ IT տեխնոլոգիաներով, գիտեմ անցած շաբաթ օնակ IT ոլորտում շատ մարդիկ հավաքվել էին, բայց այդ ամեն աշխարհը այդ գործով զբաղվում է եւ իմ կարծիքով դժվար է երևակայել, ոնց Հայաստանը կարող է մրցակցել միլիոնավոր մարդոցով, որոնք միլիարդներով փող են ներդրում, եւ մենք ինչպես աշխարհի արժեք քան կիպր յուրահատուկ օրիգինալ ask եւ միտքեր, բայց AI-ի մեջ, blockchain-ի մեջ ընդառաջ մարդիկ զգուշ են եւ դեռ սպասում են, արդյոք կալդարի, արդյոք 5 տարի հետո եւ այն, եւ եթե մենք կարողանանք հարաճ ցածկել, leapfrog անել ուրիշներից եւ դառնալ մասնակիցած մի գետրոն, շատ ավելի հետաքրական դառնանք, եւ դառնալ ես շատ կկաչադրեմ թե blockchain-ի conference-ը, թե fast-ի մեր science technology նոր conference, որը սկսելու է չորեքշաբթի, այդ ծրագրերը ինձ հետաքրեն, որովհետեւ իմ կարծիքով Հայաստանը ինչպես անցյալին եղել է ընդհանրապես շատ ավելի այսինքն ռիսկի վերաբերյալ դրամապանական քայլելով ցածկելու փապակող ասկ, լա դբակրելով նոր քիրքեր, լա նոր կապարներ, լա աշխարհային ցանցեր ստեղծելով, որ շատ մտարբեր բիզնեսներով էքսպորտ իմպորտով սպավի, այս բաները մեր պատմության մեջ կան եւ պետք է այսինքն զարգացնենք եւ արտընծենենք հասկացումները։ Նաֆեյան հայտնի է, որ Հայաստանում քաղաքական փոփոխություններ եղան նախորդ տարի, հիմա նոր իշխանությունից ի՞նչ է ակնկալում, նաեւ այս ոլորտում ի՞նչ է սպասում նոր իշխանությունը, ի՞նչ կարող է բերել, ի՞նչ փոփոխություն կարող է լինել։ Գիտեք ինչ, այսինքն նախև առաջ այս նոր իշխանության մեջ ես տեսնում եմ փապակը, որ Հայաստանը եւ հայությունը դառնան մեկ իրարու հետ, այսինքն փոխանակ սպյուրքը լինելու մի մասը Հայաստանը, ուրիշ մասը եւ այլն, եւ հետո գաբերը եւ այլն։ Ես վերջերս լսել եմ այդ փապակը, որ մենք 20 տարի է Ռուբեն Վարդանյանը ունեցել ենք եւ աշխատել ենք ադուղությամբ, որ համախմբվենք եւ դառնանք մեկ համահայկական ազգ եւ ժողովուրդ, եւ այդ նպատակով ես այսինքն կարծեմ, որ նոր քայլեր կարող ենք առնել։ Ինչ վերաբերում է blockchain-ի կամ եւ այն, այսինքն կառավարությունը կարող է օգտագործել blockchain տեխնոլոգիան, որի դառնա շատ ավելի թափանցիկ, այսինքն blockchain-ը տեխնոլոգիան, որ եթե մարդիկ օգտագործեն, կոռուպցիայի թեմ հզոր ուժ կարող է ներգրավել, որտեղ ամեն transaction, որ դեր ունենա ամեն արևդուր երկուքի մեջ, կորձակ դա traceable դառնա, դա հետ կցկե եւ դժվար է խարտախություն անել blockchain-ի մեջ ընդհանրապես, քան թե նորմալ ուղություններով։ Դրաման մարտիկ զգուշ են, մեկ կողմեն գուզեն դեսնալ ոնց են կառավարելու, բայց մյուս կողմեն շատ ավելի հզոր է այդ ուղղությամբ։ Ուրեմն դեսնանք, կառավարությունը կարող է օգտագործել այս տեխնոլոգիաները, կարող է քաշալերել, որ մասնակիցներ Հայաստան ապրեն եւ զարգացնեն, դեսնանք, այսինքն գիտեք ներկա կառավարությունը եւ ընդհանրապես ով որ Հայաստանի կառավարությունն է, շատ մեն խնդիրներ ունի առօրյա, եւ այս ծրագրերը կներկայացնեն ապակայ ուղություններ։ Ուրեմն պետք է միշտ հավասարակշռել, որ կանով սպաղվելու ենք այսօրվա բանկներով, որ կանով աբական գերդելու ենք եւ ով ինչ է անելու եւ ինչպես կրնանք օգտագործել մեր փորուժերը։ Կլինեն մարտիկը ձեզ, ովքեր գործարարներ, բիզնեսմեններ, ովքեր կցանկանան հենց տեխնոլոգիաների ոլորտում Հայաստանում ներդրում կատարել, իրենց գումարը ներդնել։
Gan şader այդպես եւ gan şader որոնք այսինքն ընդհանրապես ավելի հետաքրվում են կամած կամած քալեր են առնում։ Գիտեք, Հայաստանը այսինքն սպյուրքահայեր, երկու տեսակ սպյուրքահայ կա, գած սպյուրքահայեր, որոնք թեր իբր հայ են ապրում, գած սպյուրքահայեր, որոնք իբր իրենց նոր ասկի կյանքն են ապրում եւ հայը իրենց համար հիշադակ է։ Ինչպես արտընցնել այդ հիշադակը եւ գաբել նույնիսկ այդ հայերը, սպյուրքահայերը մեր նոր երկրին եւ աբակային գերդման շատ դժվար կորձ է։ Մենք տասնյակ տարով փորձել ենք դա եւ որքան որ արերենք թերևս 1% հաջողեր ենք, այսինքն պաղտադապար գարելիությունը որ գա։ Բայց մեզ գոմեն ես չեմ տեսնար այլ դարբերակ, այսինքն մենք եթե պատրաստ ենք մնալու այդ երկիրը, որ ընդհանրապես գործունցեր է իրեն կարևորությունը աշխարհի տարբեր, այսինքն նյութերու խոսակցություններով, իկոն դնդեսության եւ այլն, դա խղճալի է։ Իմ ծնող կսոնակ, որ սպիրկի մեջ ես մեծացել եմ, ծնվել եմ, եւ ամեն անոնք, որ սպիրկի մեջ են, միշտ երազել եմ, որ Հայաստանը մի օր դառնա զարգացած հաջողակերի, որովհետեւ վերջապես մեր պատասխանը չարտին, որ 100 տարի առաջ եղել է, դա լինելու է հզոր, հաջողակ եւ առաջնակարգ երկիր։ Եթե դա չստեղծենք մենք, մեղք ադոնց որ զոհվել են 100 տարի առաջ։ Իրապես ես այդ բարդակարությունով կքայլեմ եւ կհրավիրեմ ով որ կփապակի։ Գիտեք, հետո ինձ միշտ ասում են՝ դա դու աս կորզով սպավել ես դարիներով, մենք ինչ անենք։ Միս 19 տարի առաջ որ աս կորզով սկսած սպավելու Բոստոնի մեջ ինժեներ էի, գիտնական ստեղծող, այսինքն եւ կորզարար էի, բայց ով մեկ գաբով երկիրի զարգացման նյութով ոչ պատրաստություն ունեի, ոչ փորձառություն ունեի, ոչ ընդհանրապես ոչ մի բան չունեի, բայց դեսա որ ես էլ դեռ ես չունեմ, բայց ուրիշներ էլ չունեն այդ պատրաստությունը, այսինքն Հայաստանի զարգացման եւ հաջողության սեփականադերերը պետք է դառնանք բոլորս, ոչ թե մասնակիցներ։ Երեք մասնակիցները իրենց մասնակցությունը կբերեն։ Մենք չեմ կարծե պիտի հաջողինք դառնալով նման մեքսիկացիներու կամ չգիտեմ ինչ վիետնամցիներու, մենք պետք է գտնանք հայ ոճը հաջողելու եւ այդ պատճառաբանությունը, որ մենք մասնակցել չենք, ուրեմն չենք նա մասնակցել, իմ կարծիքով անընդունելի է։